Բարև ձեզ, Երևանի հեռավոր անկյուններից մեկից ձեզ հետ LifeTech-ն է։ Արդեն մոտ 3 տարի է, ինչ Apple ընկերությունը շուկայում ներկայացնում է իր ժամացույցները, նույն ինքը Apple Watch։ Այս սարքը հայկական շուկայում ունեցավ տարբեր արձագանքներ, ոմանք հավանեցին այն, ոմանք մինչ օրս ատում են, ոմանք ուղղակի սիրեցին և պահեցին։ Արդեն մոտ 1 ամիս է, ես վերցրել եմ Apple Watch ընկերոջիցս և ուսումնասիրում եմ։ Ունեմ մի դեպատակ, հասկանալ արդյոք այն օգտակար է և կարող է կիրառվել առօրյայում թե ոչ։ Դե ինչ, գնացինք։ Կարելի ասել, որ այս պայդերությամբ ես ավելի կարևոր ֆունկցիա կան ստանալ notification և նայել ժամ, դեռ չեմ տեսել այս հետաքրքիր և ունիկալ ժամացույցից։ Համենայն դեպս այս պահին ես կարող եմ ասել, որ Apple Watch-ի միջոցով հնարավոր չէ պատվիրել տաքսի կամ ստուգել Facebook-յան կամ Instagram-ի էջեր, նայել վիդեո և այլն։ Հնարավոր է դուք ասեք, կան հարյուրավոր և հազարավոր ծրագրեր, որոնք կարող են օգտագործել Apple Watch-ի տերերը, բայց ասեմ, որ ռեալ, եթե նայենք, դրանք իրականում այդքան էլ օգտակար չեն։ Ինչ է նշանակում պետքական սարք, պետքական gadget։ Ինձ թվում է, յուրաքանչյուրը կհամաձայնվեք, որ պլանշետը կամ սմարթֆոնը առօրյայում ձեզ շատ են պետք գալիս, բայց այդքան գումար վճարել այս ամենի համար, ինձ թվում է, այդքան էլ չարժե, քանի որ նրա կիրառությունը առօրյայում շատ քիչ է և կա եւս մեկ խնդիր, նրա մարդկոցը այդքան էլ հզոր չէ, մեկ օրից ավել այս գեղեցիկ և հետաքրքիր սարքը ձեզ մոտ չի կարող ծառայել։ Այս ակնարկում ես մանրամասն չեմ ներկայացնի այս սարքի տեխնիկական հատկանիշները և մանրամասները։ Դրա փոխարեն կասեմ, որ Apple Watch OS 3-ում եղան բավականին լուրջ փոփոխություններ և դարձրին Apple Watch-ը ավելի պրակտիկ, բայց իրականում խնդիրները մնում են խնդիրներ և ռեալ ես չեմ գտնում հարմարավետություն այս ամենը օգտագործելու համար։ Իրականում մենք հատուկ որոշեցինք ընդհանրապես չանադառնալ Apple Watch 2-ին, որը iPhone 7-ի հետ դուրս եկավ վերջերս, քանի որ մեզ թվում է, որ ջրադիմացկունությունն ու մի փոքր ավելի հզոր պրոցեսորը ռեալ ինչ-որ փոփոխություն չեն բերում։ Իսկ դուք, եթե, չգիտեմ, ուզում եք ուղղակի ձեռք բերել գեղեցիկ gadget, որը նաև ձեզ դուր է գալիս արտակնապես, ինչու ոչ, նաև կարող է ժամ ցույց տալ և երբեմն ձեզ հիշեցնել, որ Facebook-ում կամ ինչ-որ ուրիշ տեղ ձեր հեռախոսի հետ կապված կան նորություններ և փոփոխություններ, այո, կարող եք գնել այն վճարելով մոտ $500, ինչը իմ կարծիքով շատ թանկ է նմանատիպ սարքի համար։ Դե ինչ, ինձ թվում է չարժի էլ ավելի մանրամասն խոսել այս ամենից, սա ուղղակի եպանցիկ ակնարկ էր, թե առօրյայում Apple Watch-ը ինչքանով է օպտիմալ և պրակտիկ։ Կարելի ասել, ես ուղղակի ձեզ հետ կիսվում եմ իմ տպավորություններով այս gadget-ի մասին և տպավորությունները այդքան էլ դրական չեն, քանի որ ինձ թվում է ավելի հետաքրքիր բան կարող էին մտածել Apple-ի մասնագետները և չգիտեմ, այն կիրառելի է միգուցե ուղղակի գեղեցկության և ինչ-որ բան ցույց տալու համար, սակայն նաև պնդում է, որ Apple Watch-ը գեղեցիկ է, կարող է լինել հարաբերական։ Իսկ հիմա հիշեցնեմ, որ նոյեմբերի 10-ից արդեն հասանելի է LifeTech Support ծառայությունը։ LifeTech Support-ը կարող է լուծել ձեր ցանկացած խնդիր հեռախոսի, պլանշետի կամ համակարգչի հետ կապված, կլինի դա տեխնիկական, թե ծրագրային։ LifeTech Support-ի մասին ավելի մանրամասն կարող եք իմանալ Facebook-յան մեր էջից, ուղղակի Facebook-ում գրելով LifeTech Support։ Եվ շատ շուտով արդեն կայքի միջոցով դուք կարողանաք ձևակերպել պատվերներ։ Դե ինչ, ձեզ հետ LifeTech-ներ և Գուրգենը, դիտեք մեր վիդյոները, հետևեք մեր էջին։ Շնորհակալություն, կտեսնվենք։